Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ընդհանուր առմամբ տեսելով պարոն Մարոքյանի մտահոգությունը, բայց ես պետք է համաձայնեմ ազգային ժողովի նախագահի հետ, որ կյանքը շարունակվում է։ Ժողովուրդը սպասում է մեզ։ Դուք պատկերացնեք, մենք էլ ասենք, դե մենք անելիք չունենք, գնանք մեր տները նստենք, բայց ժողովուրդը ո՞ւմ ձայնին է սպասելու։ Ի վերջո խորհրդարանական պետությունում կարևոր մարմինը սա է։ Ճիշտ է, արտակարգ իրավիճակա, վտանգներ կան, բայց ժողովուրդը սպասում է այս մարմնի որոշումներին։ Հիմա մենք անգործունեություն, ուրիշ բան, որ կարելի ասենք ներքին պայմանավորվածություն ձեռք բերել, որ ասենք վատառողջության պատճառով աշխատանքի չներկայացողների բացակայությունը համարել հարգելի։ Բայց այսօր մենք եթե գնանք մեր տները նստենք, ժողովուրդը պիտի նայ, ում էր էսին նայել։ Հարգելի պարոն Մարոքյան, դրա համար ես պաշտպանում եմ պարոն Միրզոյանի տեսակետը, մենք պետք է աշխատենք, կարող է ասենք նորից եմ ասում, բացակայություններ լինեն, ինչ-որ նիստեր չկայանան, բայց ազգային ժողովը պետք է գործի խորհրդարանական պետությունում, եթե ազգային ժողովը չգործեց, դա այդ պետության վախճանն է, իսկ մենք հենա դեռ ընդհանրապես չպետք է մտածենք մեր պետության վախճանի մասին։ Ես կոչ եմ անում իմ հարգարժան գործընկերներին, որ մենք իհարկե նորից եմ ասում, ամեն մեկ իր առողջության հնարավորության շրջանակներում շարունակենք մեր աշխատանքը։ Ի վերջո պատկերացնում եք, այնտեղ ասենք ենթադրենք ընտանեկան օրենսգրքում մի լրացում արվում, որ անապահով երեխայի օգտին ալիմենտի գանձման հարց լուծվի, մենք ասենք արտակարգ իրավիճակա, այդ հարցին չենք մասնակցում։ Կյանքը շարունակվում է, պետք է մասնակցել կյանքին, և հատկապես խորհրդարանականները, նորից եմ ասում, ամեն մեկ իր առողջության շրջանակներում, հնարավորության սահմաններում պետք է մասնակցի օրենսդիր գործունեությանը։ Մենք իրավունք չունենք, մենք չենք կարող հետևել ինչ-որ մարդկանց օրինակի, որ իրանք գնացել պաշտպանվել են իրանց տներում, ասենք դե մենք էլ մեր տներում պաշտպանենք, որովհետև ժողովուրդը ունի ճիշտ կառավարվելու իրավունք, և այդ ճիշտ կառավարվելու իրավունքը իրականացնում է ազգային ժողովը խորհրդարանական պետության շրջանակներում։ Շնորհակալություն։